Լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում հակաճգնաժամը, ես Աթեն Միքայելյանն եմ, տաղավարում եմ հաղորդման հեղինակի Հայաստանի գործատուների հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյանի հետ։ Ողջույն, պարոն Մակարյան։ Բարևձեզ։ Մենք այս տարվա, այսպես ասեմ, վերջին հաղորդումը կլինի հակաճգնաժամի, մենք հետո նոր հաղորդումներ արդեն կհանդիպենք հաջորդ տարի 2016-ին, այնպես որ սա այսպես փոքրինչ ամփոփիչ հաղորդում ասեմ, չնայած ընթացիկ այնքան ենք խոսել, որ այդպես հատուկ ամփոփման կարիք էլ չկար։ Եվ այսպես հետևյալի մասին կխոսենք, երբ պարոն Մակարյանն ինձ այս թեման առաջարկեց ներմուծման դերակատարությունը մեր տնտեսության մեջ, այ ես ֆիքսեցի մի փաստի վրա ու արտահայտվեցի նաև, որ ներմուծման մասին մենք այնքան ենք բացասական տոնայնությամբ խոսել, իրականում հասկանում, որ դա բացասական չի, բայց քանի որ մենք միշտ այդ խնդիրը ունենք, արտահանող պետություն չենք, ներմուծման մասին միշտ բացասականով ենք խոսում, բայց իրականում դա այդպես չէ, որովհետև չկա երկիր, որ նաև չներմուծի։ Հիմա այսպես փորձենք հասկանալ ներմուծման դերակատարումը մեր տնտեսության մեջ, որքանով է դա համակարգված, որքանով է դա ընտրողաբար։ Շատ լավ, շնորհակալություն։ Մենք նաև չմոռանանք ողջունել եւ շնորհավորել նոր տարին գալիք։ Հա, իհարկե, մի քիչ աշուտ է ստացվում, բայց այդպես։ Ստացվում է, ստացվում, բայց քանի որ վերջին հաղորդումը դուք ասում եք, այն ամենի մենք դա անպայման կատարենք։ Այո, ներմուծումը ընդհանրապես Հայաստանում երբեմն եւ շատ հաճախ քննադատվում է, որ ներմուծման ծավալները 3.5-4 անգամ ավելի բարձր են, քան արտանման ծավալները, ու մենք միշտ հիվանդագին ենք ընդունել այդ միտքը, որ լավ, ասենք թե ներմուծումը անդադ այսպես շատ է, չեն կարող նվազեցնել, վերջի ինչ է լինելու, ինչու այդպես, եւ մեր արտանումը 4 անգամ պակաս է կամ եւ այլ եւ այլ։ Իհարկե չափից ավել ներմուծումը կրիտիկական խնդիրներ առաջացնում է մի քանի առումով, առաջինը, որ մեծ քանակի ներմուծումը դա արդեն արտաժյուտի հոսք է երկրից, սա կարևոր երևույթներից մեկն է, որը Հայաստանի դեպքում միջև հիմա քիչ թե շատ հեշտ է լուծվում են պատճառով, որ տրանսֆերտների մի մասը նաև գալիս էր հենց դոլարով, և ինքը դոլարային կուտակում էր ստեղծում Հայաստանում, որը բանկերի միջոցով կարող էին ներմուծողները ձեռք բերել իրենց գործակների համար։ Արտանումը քիչ ծավալներ ունի և հետևաբար ասենք արտանման դերակատարությունը շատ մեծ չէր այս տեսանկյունից, և ներմուծումը նաև երկրորդ մասը կա, որ եթե մենք ծավալներով ներմուծում են կատարում, ապա որքանով է մեր տնտեսությունը դրանց զուգահեռ կարողանում զարգանալ, որովհետև եթե պետությունը տարիներ շարունակ անընդհատ նույն բաները ներմուծում է, անընդհատ նույն քանակներով ներմուծում է, դա ի՞նչ չէ համարի հաջողված տարբերակ որո դեպքերում, որովհետև կստացվի, որ մենք ուղղակի սպառող ենք, ուղղակի մենք բերում ենք, օգտագործում ենք եւ ոչինչ չենք ստեղծում, բայց շատ երկրներ ներմուծումը ունի շատ կարևոր դերակատարություն, եւ որոշ պետություններում նույնիսկ կան հատուկ գործակալություններ, այդ թվում նաև պետական մարմիններ, որոնք որ ներմուծման խթանման պրոցեսներով են զբաղվում։ Այսինքն թվում է, թե էլի ներմուծումը ինչ խթանել, բայց խթանում է, որտեղ իրենց տնտեսությունը, եթե կախված է տվյալ ներմուծման տեսակներից, նկատնեմ ապրանքների, հումքերի, հումքի տեսակներ եւ այլն, որոնց հիմա վրա ինքը պետք է մի այլ բան ստեղծի, ապա պետություններ կա ունեն նույնիսկ հատուկ քաղաքականություն ներմուծման բնագավառ, օրինակ Շվեդիան, այդ երկրներից մեկը։ Ինչ վերաբերում է Հայաստանին, ապա ցավոք սրտի մեզ մոտ դիվերսիֆիկացիա էական տեղի ունենում։ Մեր արտահանման անցած անգամ խոսում էինք, կարող է ծավալները մի քիչ պլյուս կամ մինուս փոխվեն, մի քիչ աճի կամ նվազի, բայց էականորեն կառուցվածքի առումով մենք մեծ փոփոխություններ չունենք։ Այսինքն ինչ որ արտահանում ենք, համ էլ նույն բանը արտահանում ենք։ Ինչ վերաբերում է ներմուծմանը, ապա ներմուծումը ընդհակառակ է կարող է տեսականիով եւ քանակական հավելանալ, որովհետև Հայաստանի տնտեսությունը որոշակի դժվարությունների մեջ է գտնվում, և եթե մենք մեր սեփական արտադրանքը չենք թողարկում, որը կարող է ներմուծմանը փոխարինել, ուրեմն մենք ստիպված ենք այդ բերել։ Դրա հետ մեկտեղ կա 12 գերակա ոլորտների զարգացման խնդիրը, որը կառավարության կողմից ճանաչված է որպես կարևորագույն գերակա ոլորտներ, հետևաբար այդ ոլորտների զարգացումը նաև պահանջված է որոշակի ներմուծումով։ Հիմա տեսեք, 12 ոլորտներից մեկը հանքարդյունաբերությունն է։ Հանքարդյունաբերության դեպքում մենք էական ներմուծման խնդիր չունենք, կարող են միայն ֆիլտրեր կամ որոշակի հանքային հանքարդյունաբերական տեխնիկայի մասին խոսենք ներմուծելու, բայց ասենք նյութերի հումքերի առումը մենք խնդիր չունենք, մենք ընդհակառակը ամբողջ ստեղծված համարը արտանում ենք հումքային, չէ՞, հումքային ձևով արտանում ենք։
Տուրիզմի ոլորտով մենք տուրիզմը համարվում է արտահանում, որտեղ տուրիստները գալիս են մեր երկիրը, մենք ծառայությունները մատուցում ենք մեր երկրի ներսում, եւ մենք ծառայությունները մատուցում ենք նրանց կերակրելով, ռեստորանները, կաֆեների աշխատանքն է լավանում, հյուրանոցներ, տրանսպորտային, չէ, տուրիստական գործակալություններ եւ այլ եւ այլ։ Այսինքն մենք այստեղ էլ էլի շատ խնդիր չունենք, մենք կարող ենք հումքի մի մասը հայկականն ենք օգտագործում, խմիչքներ, չէ, միս, մսամթեր կամ այլ բաներ, մի որոշ մասը իրականը ներմուծում ենք, բայց տուրիզմ արտահանման առումով այդ տեսակետից հետաքրքիր է։ Բայց եթե նայում ենք հիմա ցնադարձնաբերությունը, ասենք պահածոների ոլորտ, գինի, կոնյակ, էլի մենք շատ բան չենք բերում, ավելի շատ բերում ենք հարակից նյութեր, որոնք մեզ պետք են։ Այսինքն ոլորտներ կան, որ իրենց բավականին լավ ապահովել են, կամ իրենք իրենց պահում են, այսպես կարելի ասել, այսպես մի քիչ բառացի կենցաղային լեզվով ասեմ, IT-ն էլ, այո, ինֆորմացիոն տեխնոլոգիաները, ինժիներինգը, այո, գինեգործությունը, ասենք թե առանձին որպես ճուղնային կոնյակագործությունը, դրանք հիմնականում տակառներ, կարող է ֆիլտրեր, որոշակի նյութեր, բայց ավելի շատ իրենք իրենց տեղական հումքի վրա են աշխատում։ Հիմա եթե գանք, ասենք աշնանաբար շարունակենք, ոլորտներից մեկը նաև ոսկերչությունը եւ ադամանդագործությունն է, այստեղ ընդհակառակը մենք ամբողջ հումքը համարյա ներմուծում ենք, քիչ, շատ չնչին հումք կարող է տեղական, այն էլ միայն ոսկերչության ոլորտում լինի, ադամանդագործության համար մենք վերամշակում ենք, ներմուծում ենք, վերամշակում ենք եւ արտահանում ենք, եւ այստեղ արտահանում ենք այդ պրոցեսինգի, այդ կատարված աշխատանքի աշխատավարձը եւ ստեղծված նոր իրը իր նոր արժեքով արդեն նույնը ոսկերչության։ Այստեղ մենք ունենք բավականին մեծ կախվածություն այս երկու ոլորտներում։ Հիմա գալիս ենք հաջորդը, ասենք դեղագործությունը, դեղագործության ոլորտում էլ Հայաստանը խոշոր ներկրող երկիր է, մենք ներմուծում էինք միջև ճգնաժամը միջև 91 միլիոն դոլարի հասնող դեղորայք, հետո դա իջավ միջև 67 միլիոն, հետո աճեց, հիմա մենք էլի համարը 80-ից 90 արանքում, նայած թե տարիների վերջի նախաճգնաժամային վիճակին ենք վերադարձել։ Հա, համարը վերադարձել նույն վիճակ, ինչու, որտեղ մեր բնակչությունը բավականին առողջական խնդիրներ ունի, ընդ որում որոշ տեսակի հիվանդությունները բավականին թանկ դեղորայք են պահանջում, կախված ասենք թե ուղեղի, սրտի կամ ասենք թե չարորակի հիվանդությունների մասով։ Հայաստանում քիչ դեղորայքի արտադրողներ կան, ավելի շատ մենք ներմուծողներ ենք։ Հիմա այս բոլոր դեպքերում արդեն թե դա հումք կննի կամ դեղորայքի մանավանդ դեպքերում, շատ կարևոր են ներմուծման դեպքերում հսկողությունները, ճիշտ, որովհետև եթե ասենք թե հաշվենք այսպես, որ դեղորայք արտահանողը այլ երկրից դեպի մեզ խիղճը չի կորշել, գոնե ոչ վնասակար նյութ է դրել, ապա որոշ դեպքերում ինքը պարզապես կարող է վնասակար, որտեղ դեղորայքը աշխարհում համարվում է տերրորիզմի կամ զանգվածային հիվանդությունների տարածման ճանապարհներից մեկը, որ կարող է թունավորեն կամ այլ բաներ լինի։ Բավականին դեպքեր կան, երբ որ մեր ոլորտային կազմակերպությունները, օրինակ դեղերի փորձագիտական կենտրոնը կա, որը առողջապահության նախարարության ներքո է աշխատում, նրանք շատ աչալուրջ հետևում են եւ միշտ մուտքային ստուգումներով փորձում են կանխել նման դեպքեր։ Ընդ որում դեպքերը նեղել, որ ասենք կարող է պարզապես անվնաս ինչ-որ հեղուկ է լցված կամ պարզապես ինչ-որ շատ թույլ որակի դեղորայք է, բայց կարող է եւ հակառակը լինել, կրկնում են։ Բայց սա ունի հարցի մյուս կողմը, այստեղ ասենք թե զուտ բիզնեսի չարաշահման խնդիրը, այսինքն արտադրողը կամ ով որ կեղծել է այդ դեղերը, զուտ փող աշխատելու համար ոչ մի օգտակար բան չի լցրել կամ վնասական բան չի լցրել, բայց քանի որ հիվանդը վճարում է դրա համար կամ հիվանդանոցները եւ այդ դեղերը հաճախ շատ թանկ են, ես կրկնում եմ, ապա այդ դեպքում հիվանդի կյանքի խնդիրը այստեղ կա, որտեղ հիվանդը կարող է այդ դեղերը օգտագործում է բուժվելու համար, առողջանալու համար, բայց փաստորեն քանի որ դա բուժող չէ այդ դեղը, եթե ասենք թե թունավոր չի, ուղղակի բուժող է, չի, ստացվում որ հիվանդությունը շարունակում է զարգանալ, որտեղ դեղը չի պայքարում հիվանդության դեմ։ Փողադրությունը ճշտվում է մեր սահմանին, բարոյական։ Այո, ուրեմն միջև իրավունք ստանալը վաճառքի, ընդհանրապես անցնում է այդ փորձագիտական կենտրոնը, որ նշեցի, դեղերի փորձագիտական կենտրոնով, հատուկ էտալոնների հետ համատուցներով, այնտեղ բարդ լաբորատոր տարբեր փորձարկումներով գնահատվում է սկսած տուփից, գրառումից, որքանով է համապատասխանում տվյալ ֆիրմայի օրիգինալին։ Եվ որոշակի վճարումներ են կատարում բնականաբար ներմուծողները այդ ծառայությունների համար։ Կա թուր կարծիք Հայաստանում, որ դեղերի գնի թանկ լինելը պարունակված է սահմանային ստուգումներով։ Ես միանգամից ուզում եմ ասել, որ ոչ, դա այդպես չի։ Նախ եւ առաջ դեղերի փորձագիտությունը որոշակի ծախսեր է պահանջում եւ էտալոններ, որտեղ եթե դու ուզում ես ճիշտ բացահայտում կատարես, բնականաբար պետք է ճիշտ էտալոններով եւ նաեւ օրիգինալ թանկ էտալոններով կատարես համատյունը։ Երկրորդը
ճանապարհը բացել է, խիտ վտանգավոր է։ Ես չեմ թաքցնում, այդ ոլորտում կա շայրի լուրջ բախում։ Մենք ունենք մի քանի դեղորայք ներկրողներ, որոնք որ և դրան հարակից ֆիրմաներ կամ դրանց միկրոարբանյակները, որոնք իրենց շուրջը պտտվում են, կամ տեղատներ, որոնք գնում են, վաճառում են, նրանք մի շագեգված են, որ հսկողությունը քիչ լինի, որ այժմ գնով անվորակ դեղեր բերեն վաճառեն, բայց թան գնի տակ դեղորը իսկական գնի, իսկական դեղորայքի անվան տակ համապատասխան գնի տակ, կամ այլ բաներ գուցե և բերեն։ Կան այստեղ մարդիկ, որոնք նույնիսկ փորձել են դեղորայք արտադրեն, որի մեջ վնասական նյութեր են օգտագործել և կանխվել է։ Եվ սա պատահական չի, որ այս գործառույթները միշտ գտնվում են և կառավարության ուշադրության ներքո, և երկրի ղեկավարության ներքո, և նույնիսկ ազգային անվտանգության ներքո, որտեղ ազգային անվտանգության խնդիրներ են։ Ես կուզեի ասել, որ մեր ունկնդիրները և այն լրագրողները, որոնք որ այս թեմաներով նյութեր են գրում, շատ զգուշ լինեն, որտեվ եթե մենք հանգարտ թուլացնենք մեր զգոնությունը և բացենք այդ թույլտվությունները տանք առանց խորը ստուգումների, մենք կարող ենք լուրջ զանգվածային խնդիրներ ունենանք մեր բնակչության համար։ Միանշանակ։ Հակաճգնաժամ հաղորդաշարն է շարունակվում լրատվական ռադիոյի եթերում։ Ես Աթեն Միքայելյանն եմ, հաղորդման հեղինակի Գագիկ Մակարյանի հետ։ Մենք այսօր խոսում ենք ներմուծումից, մեր տնտեսության այսպես ամենակարևոր ճյուղերից մեկը, մեծ մասշտաբների հասնող դեղերի մասով մի հարց, հետո արդեն անցնենք առաջ, պարոն Մակարյան, այս օրերին ազգային ժողովում նոր օրենսդրությունն է փոփոխվում դեղերի հետ կապված, ծանոթ եք ինչ կոնկրետ փոփոխություններ նախատեսվում, ինչքանով են դրանք այս պահին տեղին։ Այդ մասով ծանոթ են որոշ և այդ մասով էլ որոշակի աղմուկ կարտեն անտեղի, որ խնդիր ինչն է, որ ինչպես դուք տեսակ, որ շատ սննդի և այլ առարկաների վերաբերյալ, որոնք ներմուծվում են, պետք է լինեն հայերեն լեզվով գործ ներմուծողի կողմից թարգմանված, ուրեմն հայերեն տարբերակը, որը պետք է կպցվի կամ կծվի տվյալ առարկային կամ իրին, որ բնակի չկարողանա կարդալ և ճիշտ օգտագործել, նույն ձևով այս օրենքում նաև նախատեսում է նմանելի խնդիր, որտեվ դեղերը ավելի կրիտիկական են, ես արդեն բացատրեցի, և եթե այնտեղ գրված է լատինական լեզվով, անգլերենով կամ ասենք ֆրանսերենով, նայես թե ներմուծողը որտեղ ես կբերի, կամ նույնիսկ եթե ռուսերենով, մենք չպետք է համարենք, որ մեր բոլոր քաղաքացիները դա հասկանում են այդ լեզուն, և առավելապես այդ դեղի օգտագործման նաև ռեժիմը օգտագործում են ճիշտ։ Եթե դուք հիմա ուշադրություն դարձնենք, մեր դեղերի մեծ մասի մեջ լավագույն դեպքում կա ռուսերեն թարգմանությունը, բայց որոշ դեպքերում նույնիսկ չկա էլ, և ասենք բրիջն են նշանակում, բայց կարող է և նաև դեղերի տեսակներ կան, որ քաղաքացին ինքը գնա ձեռք բերի և փորձի օգտագործել, կամ բրիջը կարող այդքան մանրամասն չներկայացնի, հետևաբար կա ռիսկ, որ այդ դեղի սխալ օգտագործումը և սխալ կիրառությունը կարող է հետևանքներ առաջացնել այլ երկրորդական կամ այլ ուղիղ բնույթի և այլ և այլ։ Օրենքի պահանջներից մեկը նաև այդ է, որ պետք է ճիշտ ծանուցել սպառողին, այսինքն այստեղ սպառողների շայերի պաշտպանության խնդիրն է դրված, որ դա պետք է մնա հայերեն գրառության։ Հիմա կա իհարկե խոսակցություն, կա աղմուկ, որ դա թանգացնում է, որ նորից միջև հայերեն թարգմանեն, տպեն և այլև, բայց նախորդ դեպքերում բավականին հարցեր արագ կարգավորվեցին, այսինքն ներմուծողները կարողացան պայմանավորվել արտադրողների հետ, այլ առարկաների, այլ սննդամթերքի կամ այլ ուրեմն բնագավառներում, որոնք որ տրված ուրեմն թարգմանությունը միանգամից իրենք տպում են, հետո դնում են, կամ իրենք են այստեղ վրան ավելացնում հայերեն լեզվով այդ պիտակավորումը, որը դրանք կոպեկներ են մեր մեջ ասած, ճիշտը որ խոսենք, դրանք էական գումարներ երբեք չեն կարող կազմել, մանան որ դուք պատկերացրեք, որ ասա այդ դեղից վաճառվում են տասնյակ հազարավոր քանակով, իսկ թարգմանությունը մի անգամ է արվում, ու այդ թուղթը պիտի կպցվի, ու դեղերը բավականին արժեք ունեն, և դրանց մեջ հաճախ դա եղանակ չի ստեղծում։ Չէ, ես օբյեկտիվ թանկացումը չեմ ասում, հենց վաճառողի կողմից դա որպես արդարացում է լինում, երբ ցանկություն կա թանկացնել։ Դա կարող են միշտ թանկանալ, եթե ճիշտ ենք, որտեղ դրանք ասում եմ, կարող են շատ հանգիստ տեղավորվել իրենց շահույթի ռեժիմների մեջ, և մենք տեսեք միշտ ուրախանում ենք, որ օրինակ Եվրոպայում կամ այլ երկրներում իրենց քաղաքացիների իրավունքները պաշտպանել համար նույն Եվրամիությունը, օրինակ ապրանք, եթե արտանանում ես, եթե համապատասխան սերտիֆիկատները չկա, նույնիսկ երկիր չէր մտնում, որ այնտեղ նույնիսկ սպառողը ասի լավ էր, վատ էր, կամ կարդալ իմանա կամ չիմանա, սահմանի վրա ոչնչացվում է, սահմանի վրա բռնագանձվում է, նույն օդանավակայաններով գնում ենք, արգելված են հեղուկները կամ սուրիրերը, ով որ հանգած մոռանում է իր օծանելիքը, տեսել եք, վերջում են միանգամից գցում են աղբար կղը, կոնյակ է տալ, մոռացել է, վերջում են գցում են աղբար, չեն ասում այ թոմնակ խմեն կամ տանենք չգիտեմ ինչ կանեն, իր աշկերտ գցում են աղբար կղի մեջ, այսինքն
եթե մենք այդ կարգերը ընդունել ենք, պետք է մենք նույն ցիվիլ մոտեցումը նաև վերաբերվենք մեր երկրի հանդեպ, մեր ժողովրդի, մեր քաղաքացիները պետք է հարգենք, մեր սպառողիները, մեր սպառողը մենակ քաղաքացին չի, նաև գործատուներն են, տարբեր կազմակերպությունները, որոնք ներմուծում են դրա հիման վրա, նաև մենք դրա համար ենք խոսում, որ նաև արտադրանք թողարկեն, չէ՞, ինչի նման կլինի, եթե ամեն ինչը, ով ինչ ուզենա, բերի օգտ, հիմա տեսեք, օրինակ, մանկապարտեզներում եղան թունավորման դեպքեր, ոչ ոք չկարողացավ կարծես թե բացահայտել, չի անհասկանալի բան եղավ, չէ՞, մենք հասկացանք, որ ցանկություն չէ բացահայտելու, սննդի համապատասխան տեսչությունները կամ այլ լիազոր մարմինները չկարողացան բացահայտել, երբ որ հայտնի դարձավ, որ այդ հավերը կարող է ասենք ֆորմալինի թույլությունով լվացվել էին, որը որ իրենց թույն է ներկայացնում, բայց թույլությունով մտածել են, որ այդքան ռիսկային չի, որ թարմացած միսի տպավորություն թողնեին հավերը ու տարել են երեխաներին կերակրելու, հիմա եթե դրա նկատմամբ լիներ խիստ պատշամիջոց կամ լինի խիստ ուղում, օրինակ դա նորմալ չի, որ այդպիսի երևույթների դեպքում պետք է խիստ վերաբերվել և խիստ պատժել, չէ՞, նորմալ չի, Չինաստանում նույնիսկ գնդակահարում են, ուրեմն մահապատժի են ենթարկվում, նման դեպքեր եղավ, չէ՞, քանի հենց Չինաստանում այսօրվա վիճակով մի 2-3 տարած մի քանի աղմուկոտ նման երևույթներ եղան, չէ՞, ուզեմ ասել, որ մենք պետք է ճիշտ վերաբերվենք և ճիշտ վերլուծենք, ես ինչու եմ դա ասում, որտեղ մենք նաև այսօրվա մեր հաղորդումը մամուլի մի տարբերակներից մեկն է, որ մենք պետք է անշահախնդիր ազնվորեն իրազեկենք իրավիճակը։ Հիմա եթե գանք դեղերին ներմուծման մասով, հա, դուք նշեցիք ձեր խոսքում, որ մեր 12 գերակա ճյուղերից մեկն է, ենթադրվում է, որ պետք է ներդրումներ արվեն ու գործը տարվի նրան, որ մենք կարողանանք նաև այստեղ շատ մեծով արտադրենք եւ ոչ թե ներմուծենք։ Այդ մասով ինչ է կատարվում։ Հայաստանում կան մի քանի գործարաններ, ես կասեի, որ երևի մի 2-3 լավ արտադրողներ ունենք, մեր արտադրողների առաջ դրված է 2 խնդիր, առաջինը, որ իրենք պետք է կարողանան դեղերի արտադրության համար պայմաններ ստեղծել, ամենախիստ պայմանները GMP պայմաններ են, որը անգլերեն կոչվում է լավագույն կառավարման կամ լավագույն արտադրության փորձ, good management practices կամ good management production, կարելի ասել, ստեղ հիմնականում տեսեք ինչն է, դեղորայքի արտադրությունը, որպես շատ կրիտիկական և այնտեղ չպետք է լինեն թունավոր նյութեր կամ հավելյալ նյութեր, ինքը շատ ճշգրիտ արտադրությունը, ճշգրիտ տեխնոլոգիա է, դեղերի արտադրության համար մաքուր սենյակների և արտադրական տարածքների մաքրության պահանջները համարը այնքան խիստ են, որքան էլեկտրոնիկայի ոլորտում է, այսինքն աշխատողներից սկսած, որոնք դիմակներով, մազերը փակված, պարֆումերը չպետք է օգտագործեն, նույնիսկ ոսկե իրեր չօգտագործեն իրենց վրա, այսինքն իրերը պետք է թողնեն հանդերձարանում, այսպես ասած, սենյակների մաքրության օդափոխությունը, լուսամուտները բացոց չպետք է լինեն, օդը մղվում է հատուկ մաքուր օդային համակարգով, որպեսզի միշտ օդի օդափոխություն կատարվի, այսինքն լուսամուտները բացել օդափոխելու նման իրավունք չկա, լուսամուտները նույնիսկ փակ լուսամուտներ են, նման արտադրությունները չունեն բացովի լուսամուտներ, այնտեղ կոշիկների փոփոխելը, ցնցող ընդունել աշխատողի միջև արտադրություն մտնելը, հիմա այդ GMP պայմանների ապահովումը մեր մոտ շատ կրիտիկական է և ընդամենը մի 2-3 գործարան է հազիվ կարողանում դեռ ապահովել, և GMP նաև սերտիֆիկացման պահանջները շատ խիստ են, որը պետք է անցնեն, այսինքն եթե մենք պետք է արտադրենք դեղորայք, որը որ ունի այդպիսի բարձր որակ և պետք է համապատասխանի միջազգային չափանիշներ, որ նաև իրավունք ունենաս այդ դեղերը արտահանել այլ երկրներ, Հայաստանը դեռ ունի լուրջ խնդիրներ այս ճանապարհը հաղթահարելու համար, բայց դանդաղ գնում է պրոցեսը, ուրիշ երկրներ օրինակ բավականին հզոր, օրինակ Ռուսաստանում շատ կան հզոր դեղորայքի արտադրող գործարաններ, նույնը Բելարուսիայում, բայց նաև նույն Ռուսաստանում քիչ չեն կեղծողները, Մոսկվային մոտիկ տարբեր տեղերում և այլ քաղաքներում կան հսկայական, այսպես նկուղային արտադրություններ, որոնք տարբեր դեղեր արտադրում են և վաճառում են նույն պիտակով, նույն գույնով, նույն փաթեթավորումը, որ ոչնչով չես տարբերի, դրա համար եմ ասում, որ դեղերի փորձագիտական կենտրոնի դերը և միջև վաճառքի թույլտվությունը, այդ ստուգումները շատ կարևոր են դառնում երկրների համար, կարևոր են, բայց ինչքանով են աշխատող, առայժմ բավականին խիստ հետևում են, ընդունելով մեծ հարվածներ, անթատ տարբեր կերպ որոշ ներմուծողներ փորձում են խանգարել և հարվածներ տալ, բայց ես կարծում եմ, որ մեր կառույցը բավականին արդյունավետ այդ ուղղությամբ պահպանում է իր դիրքերը, նաև ընդհակառակը գնում է միջազգային չափանիշների ներդրման, միջազգային ակրիտացիայի մախանտներ ուզում անցնել նաև, այսինքն նա նաև ուզում է ձեռք բերել ապագայում,
որպես միջազգային ակրեդիտացված հավատարմագրված լաբորատորիա, որ այդ իրավունքները համաշխարհային առողջապահության կազմակերպության շրջանակում ունի բավականին լավ հեղինակություն, դա էլ պետք է հաշվառել, այսինքն դրանք կարևոր ցուցանիշներ են։ Այսքան վստահ լինենք, որ Ռուսաստանում նկուղային արտադրության դեղեր մեր շուկայում չկան։ Այո, որքան կարելի է փորձում են կանխարգել, չնայած որոշ ներմուծողներ փորձում են զարթողի ճանապարհներ գտնել։ Եթե ցավոք սրտի որոշ պաշտոնյաներ դրան ուզում են գնալ, չպետք է գնան։ Դա ուզում նաև ասել, որ չպետք է գնալ, որովհետև ոչ ոք երաշխիք չունի, թե այդ դեղը հետո ով կօգտագործի։ Կարող են նաև իրենց մոցավորները, կամ եթե Հայաստանում ինչ-որ համաճարակներ սկսվեն, դա լուրջ գլխացավանք է բոլորիս համար և մեր բնակչության առողջության համար։ Չէ, հաստատ, դա իր տեղով մեկ լուրջ բիզնես է, մեծ փողերի հետ գործունեն, մի հատ էլ փորձեն դա կրկնապատկելի հաշիվ սեփական ժողովրդի առողջության, կարծում եմ այստեղ տերորիզմի նաև ասում լավագույն ուղիներից մեկն է նաև։ Որը դեմը պետք է առնել։ Այդ համարյա ոլորտներ չմնացին, սակայն ես կարող եմ ասել, մենք համարյա բոլոր ոլորտների վրա եւ անցանք։ Մնացած ոլորտներում այդպես էլի ոլորտ, կարի ոլորտն է որոշակի թեթև արտադրությունը, որտեղ մենք էլի ներմուծում ենք կտորը, ֆուրնիտուրան, կոճակները, առաջ Հայաստանը ինքը կտոր արտադրող էր, թելից կտոր էր ստանում, թելեր արտադրում եւ այլն, հիմա համարյա դրանք այդպես չեն։ Կան հզոր թե կտոր եւ թել արտադրող երկրները, դա Չինաստանն է, Հնդկաստանն է, Թուրքիան է նաեւ։ Բնականաբար Թուրքիան այդ ոլորտում ես մի անգամ վերլուծել եմ աշխարհում հնգյակ երկրների ցուցակում է գտնվում նաեւ կարի տեքստերի ոլորտում։ Այսինքն կան ոլորտներ, որոնք ղեր կախվածություն ունեն, կան ոլորտներ, որոնք լրիվ համարյա թե ինքնաբավ են, կան ոլորտներ, որ որոշակի հարաբերակցությամբ են ներմուծման վրա աշխատում։ Ես ուզեցի, որ մեր ունգդները հասկանան, թե հատկապես ըստ ոլորտների մենք ինչպես ենք դասակարգում այս խնդիրները։ Ուղղակի պետք է ճիշտ հարաբերակցության հասնել։ Շնորհակալություն, պարոն Մակարյան, հետաքրքիր վերլուծության համար։ Այս ժամի համար այսքան էր, հարգելի ռադիոլսողներ, հակաճակնաժամն էիք լսում ու նաև դիտում լրատվական.am կայքում։ Ես Աթեն Միքայելյանն եմ, տաղավարում աշխատեցի հաղորդման հեղինակի, Հայաստանի գործատուների հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյանի հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եւ շնորհավոր ենք գալիք նոր տարի եւ սրբ ծննդեան բոլորին։ Մի քիչ շուտ, բայց արդեն շնորհավոր ենք։ Այո, շնորհավոր ենք։ Եվ բարի մաղթանքներ մեր ժողովրդին հղենք։ Մինչ նոր հանդիպում։ Շնորհակալություն։